Ինչ վերաբերում է ողջաբերդի այդ հատվածին, պարոն Ղուկասյան, մի հատ խնդրում եմ հլը ձեր զեկույցը ներկայացրեք։ Հարգելի պարոն քաղաքապետ, տեղեկացնում եմ, որ սույն թվականի մայիսի 4-ին Երևան քաղաքի Երևանի վարչական շրջանի Նոր Արեշ 53 փողոց 45 հասցեում քաղաքաշինության փողի վերահսկողության վարչության մասնագետների կողմից իրականացվեց ակնադիտական ուսումնասիրություն, որի արդյունքում պարզվեց, որ վերնշված հասցեում կառուցապատող ԱԱ-ն Երևանի քաղաքապետարանի կողմից 22 թվականի համաձայնեցված նախագծի և 22 թվականի տարված շինարարության թույլտվության հիման վրա իրականացնում էր հասարակական նշանակության շինության կառուցման շինարարական աշխատանքներ, որի ընթացքում նշված տարածքի ետնամասում գտնվող ջրատարի հենապատի մի հատվածը մասնակի փլուզվել է։ Հարկ եմ համարում նշել նաև, որ համաձայնեցված նախագիծը անցել է պարզ փորձաքննություն 10/07/22 թվականին, ստացել է փորձագիտական դրական եզրակացություն։ Հարգելի պարոն քաղաքապետ, առաջարկում եմ հանձնել Երևանի քաղաքապետարանի համապատասխան ստորաբաժանումներին իրականացնել լրացուցիչ ուսումնասիրություն հենապատի փլուզման պատճառը պարզելու նպատակով։ Ես հիմա պարզած ասեմ ձեզ, որն է պատճառը, պարոն Ղուկասյան, շինարարը որոշել է, որ այդ բետոնի հենապատը հիմա կամ չգիտեմ, պետք է փոխել, պետք է քանդել, հետո վերակառուցել կամ չգիտեմ ինչ անել, ինքը այդպես է որոշել, կամ վնասել է, կամ այնքան մոտ ատրված եղել է շին թույլտվությունը իրան, շին հրապարակը այնքան մոտ է եղել այդ հենապատին, տվել քանդել այդ հենապատը, այդ է եղել, հիմա վերահսկողության վարչությունը կպարզի այդ շին թույլտվությունը, որ տրվել է նորմերին, համապատասխան է եղել թե ոչ, հիմա ինչ է արել այդ շինարարը այնտեղ, պարոն Հովանիսյան, դուք էլ եք ներկա եղել։ Հարգելի պարոն քաղաքապետ, ինչպես նշեց պարոն Ղուկասյանը, այո, ակնադիտական ուսումնասիրության հետևանքով և նաև ես կարծում եմ, որ կոմունալ վարչությունը պարոն Կարյանը նույնպես կարող է հաստատել, որ նախկինում արդեն իսկ այդտեղ որոշակի շինարարի նախազգուշացում եղել է, որպեսի հենապատին մոտ աշխատանքները չիրականացնի և այդ հեռավորության վրա աշխատանքն իրականացնելը կարող է հանգել նման ուրեմն խնդրի։ Եվ այս պահին ես կուզեի նաև ասել, թե համայնքի ինչ արա հենց այդ պահին, ոնց են կարձագանքել, մի քանի խոս, որովհետև նաև կուզեի մեր այնի գործընկերներին շնորհակալություն հայտնել, մենք այդ օրը մոտ գիշերվա ժամը 12:30-ի կոմերը ստացել ենք հատրազանգը, վարչական շրջանի ղեկավարի հետ, կոմունալ վարչության ղեկավարության, և ես հանձնապ մեկնել ենք ուրեմն փլուզման, հենապատի փլուզման վայրը, տեղում ծանոթացել ենք իրավիճակի, և այնի ծառայության տնօրենի հետ, պարոն Ցուցուլյանի հետ եկել ենք այն եզրակացության, որ պետք է ներգրավել համայնքային տեխնիկա, որպեսզի կարողանանք փլուզման հետևանքով գետի հունում հայտնված տարբեր շինաղբը և տարբեր այլ գետի բնականոն հունը խոչընդոտող իրերը տեղափոխել։ Մեր հիասմը համայնքային հիմնարկի տեխնիկան ենք ներգրավել, 2 GCB տեսակի տեխնիկա և այլ բեռնատարեր ենք ուրեմն ներգրավել։ Նաև տեղում քննարկվել է, որ անհրաժեշտություն կա, որպեսի մեր ավազի պաշարներից տրամադրենք որոշակի քանակ, որը արդեն կտեղափոխվի պարկերի մեջ և հենց պարկերի միջոցով կարողանանք ժամանակարոպես փլուզված հենապատը փակել, որպեսի գետի հոսքը դեպի բնակելի տներ, որոնք թվով երևի մոտ 20-ից ավել են, որոնք վրտուժել են, կանխենք, և նաև իհարկե ԵԱՍՄ-ի բանվորական և այլ անձնակազմ է ներգրավել, ինչի համար նաև ուզում եմ մեր գործընկերներին, որոնք որ ամբողջ գիշեր աշխատել են այնտեղ, շնորհակալություն հայտնել։ Պարոն Կարոյան, դուք եղել եք այդտեղ 1.5 ամիս առաջ, մի հատ խնդրում եմ ասեք, ինչ եք արել այդ ժամանակ։ Պարոն քաղաքապետ, ընթացիկ շրջայցերի արդյունքում, երբ որ տվյալ հատվածում մենք շրջայց ենք իրականացրել,
համապատասխան նկարում ենք նաև իրականացնում, ընդեղ խոսակի պատահաբար ականատես դառանք, որ նմանա այդ տվյալ գետի հունի այդ դեպի փողոց ընկնող պատնեշը արդեն վնասված է և կարծես թե ինչ-որ շինարական աշխատանքներ են նախատեսում իրականացնել, այդ բետոնի պատնեշները հեռացվել էին, նաև ինչ-որ մի հատված արդեն իսկ վնասված էր, այդ պահին գործառույթների շրջանակում ես ուղղակի տեղակ բացի վարչական շրջանի ղեկավարին, իրենց մասնագետներ համապատասխան երկու հոգի ժամանեցին տվյալ վայր և համապատասխան ցույց տվեցի, թե ինչ աշխատանքների մասին է խոսակցությունը գնում, ինչն է պետք կանխարգելել և հրատապ կերպով մաքսիմալ արագ վերականգնել։ Եվ այդքանով սահմանափակվեց, որտեղ արդեն կարծում եմ մնացածը վարչական շրջանի ղեկավար արդեն պիտի երևի ավելի մանրամասն կներկայացնի, թե ինչի ականատես եմ ես եղել ուղղակի։ Խնդրեմ, հիմա դուք ներկայացրեք։ Պարոն Հարությունյան, այդ օրը հաղորդանք ստացանք պարոն Կարոյանից, որ կոմունալ բաժնի տղաների բաժնի պետի գլխավորության ներկայացան դեպքի վայր, այդ օրը կար փոքրիկ փլուզում մասնակի, և որին հորդորը սկսել էր աշխատանքները, այսինքն այդ ամբողջ գործվածքը կարել էր, որ ստանա հենապատերը։ Ուղղակի այդ օրվա հորդարատ անձրևի պատճառով շատ հորդարատ էր, որովհետև գետը այդ հորդարատությամբ երբևիցե չէր եղել, և ամբողջը մի րոպե խնդրում եմ էլի, մեկ ու կես ամիս առաջվա մասին է խոսքը, երեք օր առաջվա մասին չի խոսքը, մեկ ու կես ամիս առաջ արձանագրվել է, որ բետոն է հենապատը, պոտենցիալ վնասվում է, դուք գնացել եք մեկ ու կես ամիս առաջ, ձեր գործողությունները, մեկ ու կես ամիս առաջ հորդարատ անձրև չկար։ Մենք պարտավորեցրել ենք անանձի, որը կատարմեն է աշխատանքները, որ շատ կարճ ժամկետում ավարտ էտ աշխատանքները։ Եվ այդ կարճ ժամկետում ձեր պարտավորեցնելուց հետո այդ ամբողջ հենապատն է քանդում այդ շինարարը, ամբողջ այդ բետոնի հենապատը քանդում է ինքը մեկ ու կես ամսվա ընթացքում ձեր պարտավորեցնելուց հետո, դեր փաստն եմ արձանագրում, այդպես չի ասեք, այդպես չի։ Միատ վերահսկողության վարչությունը սկզբից մինչև վերջ այս պատմության հասկանանք ով ինչ արել, էլ է ինչ գործ սկսած տրված շինթուրտվության նորմերի պահպանումից։ Ժորջան, ես մեր էլի այսպես ասած մարդկանց դրության մեջ մտնելու ճանապարով գնալը բերումը սենց վատ բաների։ Հասկանում եմ, ենթադրաբար հետևյալն է տեղի ունեցել, ամենայն հավանականությամբ նորմերը պահպանված չեն տրված շինթուրտվությամբ, կամ նույնիսկ եթե պահպանված են, մի քիչ ավել է արել, տվել է այդ պատը ճաքացրել է կամ քանդել է, հետո որոշել է, որ պետք է այդ ամբողջը վերականգնի, քանդել է այդ ամբողջը, անձրևը եկել է, մարդկանց տները ջուր է լցրել։ Հիմա մի հատ նոր պարտավորագիր է գրել քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչությունում, որ կվերականգնի, բայց էլ ո՞ւմ է հետաքրքիր այսօր դա։